Մանկապարտության 3-ով այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսեց Հայաստանում առկա այնպիսի անձանց մասին, ովքեր փորձում են իրենց այլ վարքագիծ դրսևորել, այլ կերպ պահել, այսօր էլ խոսեց Սևազգեստ մարդկանց մասին։ Դա դուք դիտարկում եք որպես հակահեղափոխականություն կոչանող մարդիկ, թե ամեն դեպքում այլ շրջանակից են իրենք։ Ես կարծում եմ, որ եւ այսինքն այդ շրջանակները հիմա ընդհանուր միավորման, այսպես ասած, միտում ունեն եւ իրենց վարկագից անկախ իրենց գաղափարական մոտեցումներից փորձում են միավորվել։ Եվ ես կարծում եմ, որ այնինչ հայտարարեց վարչապետը այսօր, ես նաև երեկեի գրառում կատարել եւ պարբերաբար կատարում եմ, այսինքն դա ակնհայտ է այդ շրջանակի առկայությունը, որ ինչ-որ մի շրջանակ կա, ընդ որում խաղում են ոչ ազնիվ խաղի կանոններով, այսինքն ոչ թե իրենց ամբողջ դրամաբանությունը քաղաքական որևիցե օրակարգ ձևավորելու մեջ է, ինչը եւ բնական կլիներ, այլ կարելի ասել այլ բառ օտար երկրաբառ օգտագործում, կոնսպիրոլոգիական ինչ-որ խաղեր, դավադրություններ եւ այլն, այսինքն դա ակնհայտ զգայական մի փոքր քաղաքականությունից հասկացող կամ մի փոքր հա չակերտավոր շնչառություն ունեցող մարդը դա արդեն տեսնում է, որ կա այդ process-ներ են ընթանում, եւ այդ process-ները, քանի որ ոչ ազնիվ են, քանի որ այդ միտումները ապօրինի են, ես կարծում եմ, որ այո, հակահարվածը պետք է լինի ոչ թավշյա մտածելակերպի շրջանակներում։ Այսինքն հիմա այն մակարդակի հասարակ ամենը, որ արդեն պետք է կոշտ մեթոդների դիմել, նախկինում չկար, այսինքն եւ ինչու հանկարծ այդպեսի բան սկսվեց։ Իմ անձնական կարծիքով նույնիսկ մի փոքր ուշացել է, որովհետև ես ինչպես նշեցի, երբ որ կա քաղաքական process-ներ, այդ քաղաքական process-ներին պետք է միանշանակ քաղաքական պատասխաններ տալ եւ քաղաքական ընթացք տալ, իսկ երբ կա արդեն ապա քաղաքական տանող որոշակի process-ներ, այդ պարագայում արդեն պետք է կոշտացվի։ Եվ ես էլ նորից իմ կարծիքով ասեմ, ես նշել եմ, որ իրենք փորձում են որոշակի համբերությունը մեր, և իրենք անընդհատ փորձում են սադրիչ գործողություններ անել, որպիսի մենք իշխանությունը դիմի ապօրինի քայլերի, բայց իշխանությունը չի գնում ապօրինությունների, որտեղ գրելա միայն օրինականության ճանապարհը, բայց այդ օրինականության ճանապարհը չի ենթադրում մեղմ վարվելակերպ նման գործելավոչի, նման մարդկանց նկատմամբ։ Դիմախոսները մատնումատը նշում են, որ բռնության կոչեր հնչեցնում են նաև այնպիսի անձին, ովքեր հանդես են գալիս որպես Նիկոլ Փաշինյանի աջակիցներ, խոսքը նաև ակտիվիստ Իվանին է վերաբերում իր հայտնի հանրահավաքով, այսինքն այս շրջանակի մարդկանց հետ ինչպես պետք է, ովքեր հանդես են գալիս որպես ձեր աջակիցներ։ Այդ պատասխանն էլ տրվեց, տեսեք, այստեղ հարցը ոչ թե ով է անում բռնության կոչ, ում օգտին է անում բռնության կոչ, այլ թե ինչու է անում, ով է անում, որովհետև եթե հանրապետությունում որդեգրվել է հետևյալը ոչ բռնի, հա, այսինքն հարաբերությունների պարզումը ոչ բռնի մեթոդներով, քաղաքակիրթ մեթոդներով, այդ պարագայում էական չէ, թե որ ուժի համակիրներն են անում այդ արտահայտությունները։ Եթե կա բռնություն, բռնությունը իր հետևից վերելու է բռնություններ, անկախ թե նոկատմամբ է դա կատարվում, եւ մենք ստանալու ենք այն պատկերը, որ վերադառնալու ենք նախկինին, բայց նախկինին չենք վերադառնալու, քանի որ ամենակարևորը արդեն կատարված է, հեղափոխությունը կատարվել է ոչ բռնի գործողություններով, եւ բնականաբար հիմա չի կարող որդեգրվել նորից բռնությունների կիրառման քաղաքականություն։ Այսինքն այդ պատճառով ես նաեւ կոչ եմ անում այն մարդկանց, որոնք որ մեր համակիրներն են, երբևիցե հանդես չգան բռնության կոչերով, որովհետեւ դա ընդունված չէ, դա քաղաքական, մեր քաղաքական օրակարգում չկա։ Եվ հաճախ նշվում, որ այս իրավիճակի արմատները նաև այն արտահայտություններն են, որ հաճախ վարչապետն է հենց թույլ տալիս, նաև խոսքը նույն ասֆալտին փրելու կամ այլ հայտարարությունների մասին է, որոնք եւս իր մեջ կարող են բռնության տարեր պարունակել։ Կարծում եք դա կարող են զինված խմբերին, որքանով որ հա ես գիտեմ, զինված խմբերին, հանցագործ խմբերին ապազինելու եւ իրենց հա բերման ենթարկելու կամ որովիցե գործողության հիմքում մեծամասամբ դրվում է բռնությունը ոստիկան իրավապահ մարմինների կողմից գործադրված, ինչի համար, որովհետև նրանք հիմնականում փորձում են հա փախուստի դիմել
Եվ տարբեր միջոցներ, իբրև ինքնապաշտպանական, բայց նաև հարձակվողական միջոցների են դիմում, և այդ պարագայում բնականաբար իրավապահ մարմիններին չի մնում ոչինչ, այդքան, այսինքն սա այլ հարցության մեջ է, բնականաբար վարչապետը չի կարող ասել, որ եթե ինչ-որ մեկը ունի քաղաքական այլ պատկերացումներ, ինձ պետք է ասֆալտին, եթե դուք կհիշեք ում է ուղված եղել, այսինքն այն մարդկանց, որոնք որ զինված խմբերով ուղեկցում են այս կամ այն հայտնի կամ նախկին քաղաքական գործչի կամ ինչ-որ բիզնեսմենի, որը որ այսօրվա Հայաստանում այն թույլատրելի է, որովհետև այսօր են դուք տեսնում եք, որ մենք ոչ մեկը, սա ոչ պատգամավորներ, ոչ ինչ-որ բան, մենք չունենք դրա կարիք, այսինքն չկա այդ մթնոլորտը, որ ինչ-որ մեկը ունենա զինված խմբավորում և ունենա թիկնապաներ և այլն։ Մարդ կարող է ունենալ թիկնապա, իհարկե, բայց եթե լինեն ոչ զինված։ Հայաստան ժողովում եւս հաճախ իրավիճակը լարվում է, քննարկումն է ժամանակ վարչապետեն երեք ուշադրություն հրավիրեց, որ չպետք է այդպես լինի։ Իսկ այլ կերպ արդեն կսկսվի իրավիճակը փոխվի երեկվա եւ այսօրվա խոսքերից։ Դե գիտեք ոնց, ազգային ժողովը դա այն հարթակն է, ազգային ժողովի ամբիոնը քաղաքական հարթակ է եւ երբեմն քաղաքական պորտկումներ, էմոցիոնալ պորտկումներ լինում են, բայց երբևիցե այստեղ ես չեմ կարող պատկերացնել, որ հարցը կհասնի ինչ-որ ավելորդությունների։ Քաղաքական մակարդակի վրա այստեղ կարևորը մի հանգամանք կա, որ բոլորը քաղաքական են և խոսում են քաղաքական ելույթներ են ունենում և բնականաբար լինում են հակադարձումներ և այլն։ Այս մասով ես կարծում եմ ընդհանրապես խնդիր չեմ տեսնում։ Բնականաբար մենք որպես մեծամասնություն մշտապես փորձում ենք հարթել իրավիճակը և մեր ընկերներին, մեր գործընկերներին հրավիրել կառուցողական դաշտ։